Stațec, Xanciorsiți, Carasune, Utocos, Zerci, Ieguariul, Carasuna, Nula, Blanchi, Amaș, Mincef, Humvarita, Snereca. Եվ շատ կարևոր է արձանագրել, թե որոնք են այն սկզբունքները, որոնք մեր կարծիքով պետք է դրվեն խաղաղության խաչմերուկի գործարկման հիմքում, ավելի ճիշտ ոչ միայն մեր կարծիքով, այլև դրանք միջազգայինորեն ընդունված ակնհայտ սկզբունքներ են. Առաջինը այն է, որ բոլոր ենթակառուցվածքները, ներառյալ ճանապարհները, երկաթուղիները, օդային ուղիները, խողովակաշարերը, մալուխները, էլեկտրագծերը պետք է գործեն այն երկրների իրավազորության և սուվերենության ներքո, որոնց տարածքով նրանք անցնում են։ Հաջորդ խնդիրը և սկզբունքը հետևյալն է։ Յուրաքանչյուր պետություն իր պետական ինստիտուտների միջոցով ապահովում է իր տարածքում այդ կոմունիկացիաներում սահմանային հսկողությունը, մաքսային հսկողությունը և անվտանգությունը բոլոր ենթակառուցվածքների, այդ թվում դրանցով քաղաքացիների, բեռների և տրանսպորտային միջոցների անցումը։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս խնդրի լուծման համար, ներառյալ անվտանգությունը ապահովելու համար, վերջերս Հայաստանի կառավարության որոշմամբ ազգային անվտանգության ծառայությունում ստեղծվեց հատուկ ստորաբաժանում, որի առանձնահատուկ նպատակը հենց տարածաշրջանային կոմունիկացիաների անվտանգության ապահովումն է։ Հաջորդ սկզբունքը հետևյալն է. բոլոր ենթակառուցվածքները կարող են օգտագործվել ինչպես ներքին, այնպես էլ միջազգային բեռնափոխադրումների և հաղորդակցության համար, և երկրները ենթակառուցվածքները օգտագործում են հավասարության և փոխադարձության սկզբունքի հիման վրա, և վերը հիշատակված սկզբունքների շրջանակներում կարող են տեղի ունենալ ընթացակարգերի որոշ պարզություններ փոխադարձության և հավասարության սկզբունքով։ Հարգելի ներկաներ, ինչպես նկատեցիք, Խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը այս քարտեզում արտահայտում է հիմնականում երկաթուղիները և ճանապարհները, կարող է օգտակար լինել նաև հյուսիս-հարավ ներողություն արևելք արևմուտք և հյուսիս-հարավ ուղություններով էլեկտրահաղորդման գծերի, մալուխների, գազատարների կառուցման և անցման համար, և իհարկե սա շատ ավելի մեծ և շատ ավելի գործընթաց է և նախագիծ է, քան տարածաշրջանայինը, ինչպես ասացի, արդեն միջազգայինորեն էական ազդեցություն կարող է ունենալ, և թեմայի հետ առնչվելով ըստ էության այս նախագիծը առնչվում է դեպի ծով ելք չունեցող երկու երկրների, Հայաստանի Հանրապետությանը և Ադրբեջանին, այսօր էլ մենք ըստ էության դեպի ծով ելքի հնարավորություն ունենք բարեկամական եղբայրական Վրաստանի և բարեկամական Իրանի Իսլամական Հանրապետության միջոցով, բայց մենք կարծում ենք, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը կընդլայնի և Հայաստանի և Ադրբեջանի հնարավորությունները դեպի ծով ելքի, և նաև ընդհանուր առմամբ բեռնափոխադրումները, մուլտիմոդալ բեռնափոխադրումների ավելի լայն հնարավորություններ կստեղծի, ինչպես նաև այդ նշված ուղություններով շատ էական հնարավորություններ կարող են բացվել նաև խողովակաշարերի համար, մալուխների համար, էլեկտրահաղորդման գծերի համար։ Բայց իհարկե այս ամենը հնարավոր է, երբ Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատվի խաղաղություն, և հիմնական հարցը, որ հնչում է, ինչքանով է հնարավոր խաղաղությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև, և ինչ սկզբունքների շրջանակներում այն պետք է տեղի ունենա։